Մոտավորապես 2 շաբաթ առաջ դուք հանդիպում ունեցաք ոստիկանապետի հետ, ինչ-որ առաջարկներ, պահանջներ ներկայացրեցիք, միջև որս այդ պահանջներից որևէ մեկը կատարվել է և առհասարակ այդ մասնավոր զրույցում արդյոք անդրադարձել եք ոստիկանների կողմից այս գործադրած բիրտուժին և առհասարակ ոստիկանապետը ինչ կարծիք ուներ այս ամենի վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Այդ օրվա պահանջներից մեկը կատարվել է անհապաղ, խոսքը գնում է ավտոերթերի ժամանակ ցուցարարների, Հայաստանի պետության քաղաքացիների սեփական ավտոմեքենաները ապօրինաբար տուգանային հրապարակում պահվելը դադարեցնելու և սեփականատերերին վերադարձնելու։ Դա իրականացվել է անհապաղ։ Ոստիկանապետը մեզ տեղեկացրեց նաև, որ այն ժամանակ թիվը հիմա կարող է խառնեմ, բայց մի քանի տասնյակ է, չեմ սխալվում, 40-ին մոտ ծառայական քննություններ էին սկսվել։ Վստահ եմ, որ դրանց թիվը հիմա շատ ավելի մեծ է և մոտ ժամանակներս մենք մեր հնարավորությունների պատգամավորական մանդատի կողմից տրամադրված հնարավորությունների շրջանակներում կպարզենք, թե ինչ փուլում են թե նախորդ ծառայական քննությունները և թե նոր ծառայական քննությունները, որոնք այսպես թե այնպես պիտի հարուցված լինեն վերջին օրերին տեղի ունեցած դեպքերի հետ կապված։ Ասեմ ավելին, եթե չեմ սխալվում, առհասարակ հատուկ միջոցների կիրառման փաստը ենթադրում է, որ պիտի լինի որոշակի քննություն, արդյոք տեղին էր այդ հատուկ միջոցների կիրառումը, թե ոչ, եթե ես չեմ սխալվում, ամենայն դեպս գրավոր հրաման առնվազն պիտի լինի։ Այս և մի շարք այլ հարցերի հետ կապված մենք պարտադիր կստանանք պատասխաններ։ Առաջնային հերթին մեզ հետ արկշում է այն ժամանակ ոստիկանապետի կողմից հնչեցված ծառայական քննությունների ընթացքը և պատժվածները։ Մի բան է ուզում ավելացնել։ Ես համոզված եմ, որ ոստիկանական համազգեստը կրող շատ ստորաբաժանումներ, հատկապես բիրտ ուժ կիրառողները, բռնություններ կիրառողները, ակնհայտ անհավասարակշիռ, հոգեկան վիճակի պրոբլեմ ունեցող առանձին անձինք, բացարձակ չեն ենթարկվում ոստիկանությանը։ Սրանք կառավարվում են այլ տեղերից, սրանք կառավարվում են այլ անձանց կողմից։ Տեսեք, նույնիսկ հայաստանյան օրենսդրության համաձայն դիմակավորված ոստիկան չի կարող լինել։ Մենք ակնհայտորեն տեսնում ենք այդպիսի նաև անձանց, որոնք կարող են քողարկվել, չգիտեմ, ընդ պետական պաշտոնատար անձանց ծառայության, պահպանության ծառայություն իրականացնող անձանց անվան տակ և այլն։ Բայց համոզված եմ, որ մի հսկայական հանցագործությունների կույտ էստեղ է։ Ոստիկանության համակարգի մասով լուրջ խնդիր կա և ես համոզված եմ, որ մեր հետևողական աշխատանքը բերելու է նաև էստեղ հանցագործությունների բացահայտմանը։ Հետևաբար նորից դիմելով մեր իսկապես այն ոստիկաններին, որոնք իսկապես ոստիկաններ են, այլ ոչ թե քողարկված հանցագործներ, դիմում եմ ձեզ, տղեք մի օգտագործվեք, որովհետև ապօրինի հրահանգ կատարելը օգտագործում է նշանակում։ Մի օգտագործվեք, կանգնեք օրենքի պաշտպանության դիրքերում, կանգնեք հայ ժողովրդի, հայ ազգի, հայոց պետականության պաշտպանության դիրքերում և դու կտեսնեք, թե ինչ արագ ձեզ ապօրինի հրահանգ տվողները, ձեզ ուղորդողները, ձեզ հանցագործության մեջ ներքաշողները ինչ արագ կտապալվեն և կկանգնեն պատասխանատվության առաջ։ Երևի այսքանը, հա, շնորհակալություն, ուզում եմ վստահեցնել, որ մենք մեր վճռականությունը կա, պահպանված է, մենք այսօր ունենք արդեն փաստորեն 30 թվին մոտեցող քաղ բանտարկյալներ, այս պահին արդեն, այս թիվը Նիկոլ Փաշինյանի ռեժիմը փորձում է շատացնել, փորձում է անընդհատ մեծացնել,
հարյուրավոր քրեական գործեր կան հարուցված, բայց սա ժամանակավոր է, ոչ մի բանդ ու զնդա չի կոտրի սրպազան պայքարի դուրս եկած մեր հայրենակիցների ոգին։ Մենք շարունակում ենք և շարունակելու ենք պայքարը, որովհետև մեր պայքարը հանունի է, հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Արցախի Հանրապետության, հանուն հայ ժողովրդի միասնականության, սիրո, հանդուրժողականության, համերաշխության և հանուն ուժեղ Հայաստանը։ Հրավիրում ենք այսօրվա ժամը 7-ի հանրահավաքին և վստահեցնում եմ ձեզ, որ ինչքան շատ լինենք, այնքան շուտ խուժանների իշխանությանը կուղարկենք գրողի ծոցը։